Ողջույն, ողջույն, ժողովուրդ ջան, ոնց եք, լավ եք, ես ուզում եմ, որ դուք միշտ լավ լինեք. Առաջի լուրը, որ ես ուզում եմ բոլորիդ ասեմ, ինֆորմացիա կա և Դավաճան Նիկոլի խոսքերի, ինչպես ինքն էր միշտ ասում, հա, ըստ շրջանառվող լուրերի, Դավաճան Նիկոլը պատրաստվում է պաբե գնել երկրից. Հրաժարականի տեքստը գրված է, ոտ տեսա երիզը պատրաստ է, կպախնի ու իրա հետևից շատ սիրում, այդ ամեն ինչը կհրապարակեն։ Ես ուզում եմ, որպիսի հայազգը լինի սթապ, պարզապես լինի սթապ, որպիսի թույլ չտանք Դավաճան Նիկոլը պախնի երկրից, որովհետև Նիկոլին և իրա ամբողջ 88 դեպուտանկաների հետ բռնած, իրա ղռերի կատվի հետ բռնած, պետք է ընկնեն Քադաֆիի օրը։ Ես ուզում եմ, որպեսզի բոլորս պահանջենք, թե որտեղ են գտնվում այս պահին Դավաճան Նիկոլի երեխեքը։ Ուզում եմ, շատ եմ ուզում, որ Դավաճան Նիկոլը ասի, որ իրա այն մեկը կարեն հիստերիկը, որ ամբողջ ազգին ասում էր հանգիստ վերընգեք տեղներդ, պապասա ասողը։ Նիկոլ, ամբողջ ազգի առաջ ուղիղ լայվ արա ու հենց այսօր ցույց տուր, որ քո երեխեքը Հայաստանում են։ Եթե չարեցիր, Նիկոլ, ուրեմն ժողովուրդ ջան, բոլորդ վստահ եղեք, որ Նիկոլը հաշված օրերի ընթացքում պաբե գանելու։ Ես դա ասել եմ ու էլի եմ ասում, ժամկետն էլ մինչև ամսի 14-ից 15-ը։ Պարզապես գիշեր ցերեք մեր ժողովրդից, ես էլ ձեր հետ միասին պետք է ուշադիր լինենք, մեր աչքը լինի այրոպորտի, հա, պետական սամալյոտի վրա, որպիսի այս հողատու տականքը, հողատու Դավաճանը չփախնի երկրից։ Ես ինչ ասում եմ, գիտեք, օդից ոչ մի բան չեմ ասում, ավելի շուտ ըստ տարածվող, շրջանառվող լուրերի, համենայն դեպս այսպես է։ Եվ հետո ես զարմանում եմ մի բան մեր որդեկորույս ծնողների վրա, հարգելի որդեկորույս ծնողներ, դուք արդյոք տեղյակ եք, որ դուք գնում եք կառավարության շենքի դիմաց, ձեր մեջ կան իբրև թե որդեկորույս ծնողներ, որոնք ձեզ լրեցնել են տալիս, իբրև թե վայ եկեք Նիկոլին վատ բան չասենք, մեր հետ կթարսվեն, մեր երեխեքի դիակները չեն տա, կամ գերեվարված մեր երեխեքին հետ չեն վերադարձնի։ Ես ձեզ ուզում եմ տեղեկացնել, որ ըստ շրջանառվող լուրերի այդ լրբի ծնունդ կոչվածները Նիկոլի մարդիկ են, ովքեր մտել են ձեր հետ, իբրև թե ման են գալիս իրենց գերեվարված երեխաներին կամ պահանջում են իրենց երեխաների դիները։ Ասեմ ձեզ, որ սուտ է այդ ամեն ինչը, մի 10 հոգի կան, ովքեր ներկայանում են ձեր հետ որպես որդեկորույս ծնողներ ու ձեզ վախացնելով, որ ծիպը Նիկոլը, եկեք կոպիկ, տոյս Նիկոլի հետ կոպիկ չխոսենք, վատ բաներ չասենք, ցույցեր չանենք, հանգիստ նստենք տունը սպասենք, մինչև Նիկոլը այս հարցերը կլուծի։ Ես ձեզ ասեմ, որ դրա համար պետք է լինել խելացի, մի քիչ ունակ եղեք և հասկացեք ձեր շրջապատում ինչ է կատարվում։ Միանշանակ ես ձեզ շատ լավ հասկանում եմ, ձեր ցավը շատ խորնա, շատ լավ գիտակցում եմ, բայց ես կխնդրեմ, որպիսի դուք ձեր աչքերը բացեք և հասկանաք ձեր կողքի կանգնած մարդիկ ովքեր են, քանի որ Նիկոլը պետական Դավաճան լինելով Արցախի ժեկի պետի հետ, այն միստր Պիտկինի Արայիկ Հարությունյանի հետ միասին, որը Արայիկ Հարությունյան, հուսամ դու ինձ կլսես, ես ուզում եմ ասել, որ քո մեջ տղամարդկություն չկա, դու էլ մի հատ աննասուն Դավաճան հողատու կենթանի ես, դու այնքանով ես կենթանի Արայիկ Հարությունյան, որ քառորյա պատերազմի ժամանակ, երբ որ տանկերը պետք է անցնեին
Co arteri miciov du tuil chestvel. Du aitkan stores parza peste artsakhtsinere. Inchi kes beretsin, dretsin et ishkhanutyan, vot patasxana parz yerevats, vor du hogera 10 Aliyevin, plus hogera talov Aliyevin, du el Aliyevi khamaka pachokh Nikoli het miasin hogatu lrpi tul ekek. Duk aitek ձեր մասին չի կարելի ոչ մի լավ բան խոսել։ Արայիկ Հարությունյան, դու էլ, Նիկոլն էլ, Նիկոլի կնիկն էլ, Նիկոլի 88 հոգանոց դեպուտանկաներից բռնած սաղդ Ալիևի համապատասխան տեղերը լափողնեք, որովհետև չգիտեմ ինչ փողերի դիմաց, ինչ պայմանավորվածության դիմաց դուք ամբողջ Արցախը, ես կարամ ասեմ ամբողջ Արցախը, որովհետև հիմա ես կբացատրեմ ինչու եմ ասում ամբողջ Արցախը, դուք նվիրեցիք այդ շներին, թուրքի լամուկներին, իսկ ինչի եմ ասում ամբողջ Արցախը, որովհետև թողել եք միթիկա, այսքան մի բան, որովհետև Արցախցին գալիս է Արցախ տեսնում է, որ պիտի թուրքերի հետ ապրի, ինչ վայրագություններ են դայսի խորանում, միստր պիտկին, այդ ծամը ծրված դեմքով Արայիկ Հարությունյան, թողնում հետ են գալիս, եւ վիտոգ է Արայիկ Հարությունյան, եթե դու թասիբով տղա լիներ, ես նախագահ չեմ ասում, որովհետև դու նախագահի աթոռին արժանապատիվ մարդ չես, քո տեղը առնվազը այն մեր երեխեքը, որ գերեվարված են թուրքերի ձեռքը, դու Նիկոլը ու Նիկոլի մարդը Աննան, դուք պիտի թուրքերի ոտքերի տակ փրթվեք, դուք պիտի փրթվեք, ոչ թե մեր 18 տարեկան մեր անմեղ երեխեքը, ասեմ իմանաս, որովհետև ձեր նման տականքները, ձեր նման տականքները վստահ են, որ դուք փախնելու եք թուրքի փողերով, սնվելու եք, ապրելու եք ու ծիծաղելու եք բոլորիս վրա, բայց հիշեք, այնքան լավ տղաներ կան, լավ տղաներ կան աշխարի տարբեր ծայրերում, թասիբով տղաներ կան, որ հաստատ ձեզ գլխից մի օր ուր էլ փախնեք, պուլյան թողելու եմ, դրանում հանկարծ չկասկածեք, ժողովուրդ ջան, ուզում եմ հասկանամ, ինչի եք լռում, ուրա մի դավաճան Դավիթ Տոնոյանը, այդ Դավիթ Տոնոյան, այդ դու հրաժարականը տվեցիր ու ռադդ քաշեցիր գնացիր, այ ալկաշ շուն, դու պատասխան չես ուզում տաս, ըստ տարբեր, ըստ էլի շրջանառվող լուրերի, ինչ որ Նիկոլին ուլտիմատումներ է սանում, ին վրա քրեական գործ հարուցեք, ես կանեմ, ես կանեմ, ես կանեմ, այ թուլա, համարյա 10,000 ըստ էլի շրջանառվող լուրերի, զոհ ունենք, 2,000-ից ավել գերեվարված և անհետ կորած երեխեք ունենք, թուլա, Արծրուն Հովանիսյան, այդ ծայրուն, դու թասիբ ունես արա, թասիբ չունես, տականք, այդ ֆորմեն հանի, պագոնները հանի, լպրծում Աննայի փաչեքից դուրս չեկող ծայրուն, ամոթ քեզ, ամոթ քեզ, սրբապիղծ, դու էլ երեխա ունես, կգա մի օր, կգա մի օր, ձեր թուլեքն էլ հիշեք, ձեր թուլեքն էլ են հանուն ոչինչի սատկելու, չեն զոհվելու է, ձեր թուլեքը սատկելու են հանուն ոչինչի, եւ թող որևից է մեկը հանկարծ ինձ կամ SMS-ով կամ չզանգի, չասի Արիանա ջան, երեխեքին մի կպի, թող ինչի պտի չկպնեմ սրանց թուլեքին, մեր անմեղ երեխեքից լավն է սրանց թուլեքը, Նիկոլի թուլեն խիչը զովեց հանուն ոչինչի, Դավիթ Տոնոյան թուլեք խիչը զովեց հանուն ոչինչի, Պաշտոնյայի թուլեքը խիչը զովեցին հանուն ոչինչի, այդ մենակ զովողը մեր երեխեքն են, Խեղճու կրակ գյուղացիների երեխեքն են, Սովաս Սարավ ընտանիքների երեխեքն են, փալասներ, հիշեք, ձեր երեխեքը սատկելու են մի օր, սատկելու եմ դրանում վստահ եղեք, սատկելու են ձեր թուլեքը, Աստված ընենցա պատժելի, դուք կարակ, դուք կարակ նստեք, թուրքի ադրբեջանցու, փողը լապեք ղժակ մեր վրա, բայց Աստված ձեր թուլեքին ձեր ոտքերի տակը մատաղա անելու, հիշեք դա, չեք մարսելու երբեք, երբեք դուք չեք մարսելու, և հետո ես մի բան էլ ասեմ, արա Նիկոլ, այդ պետական դավաճան, այսօր ստատուս ես գրել, և ես առհասարակ,
Ես ինձ այնքան եմ հարգում, որ քո այդ գրածդ, չգիտեմ, աննասունությունները, գրածդ աննասունությունները, ես չեմ կարդում, պարզապես տեսա, որ լրատվական կայքերը վերցրել հրապարակել էին, իսկ քո անասունը ասեմ քեզ կիրակի օրա, ես չեմ աշխատում, հանգստանում եմ, քո անասունությունները ես չեմ հրապարակում. Վերնագրից կարդացի, որ էլի մեղքը բարդել ես նախկինների վրա, 2018 թվականից այդ բլա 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 բլաց դրել ես, իբր եթե ես հողերը չտայի, նախկիններն էին մեղավոր արել էին, որ ես 20 թվին ամբողջ Արցախը հանձնեցի։ Հիմա ես քեզ այ հոգեկան հիվանդ։ Ես քեզ մի հատ հարց եմ տալիս։ Եթե նախկինները ստորագրել էին, հա, 3 նախագաներն էլ ստորագրել էին, 30 տարի պահել էին այդ հողը։ Նախ դու այնքան տղա լիներ, մի հատ էլ դու ստորագրեիր, այդ հողերը չտայիր, մի 10 տարի դու էլ պահեիր, որ ասեի Նիկոլ ջան, դու տղա ես։ Բայց ժողովուրդ ջան, քանի որ մեր երկրի ղեկավարը հոգեկան հիվանդ է, եկեք աշխարհի լավագույն պրոֆեսորներին հայտարարենք, որ թող ստուգեն Նիկոլ Փաշինյանի, Փաշողլու, Փաշինյան ազգանունը Փաշա, արդեն ամեն ինչ է ասում, ամեն ինչ ասում է, թող Նիկոլին տանեն ստուգման, Նիկոլը վստահ եմ, որ հոգեկան հիվանդ է, իսկ հոգեկան հիվանդների ստորագրված թուղթը երբեք չի կարողանա իրավական հիմք ընդունի, երբեք չի կարա նման բան լինի, այնպես որ եկեք ժողովուրդ ոտքի կանգնենք, էլի երիկա վեր ընգնեք տները, ու սենց ինչ եք ուզում, ես այն օրվա 2 օր առաջվա իմ լայվ մեջ էլ ես ասեցի, ուզում եք թուրքերը գան մտեն հիմա էլ Երևան սաղի դոմփեն հանեն տանե, այդ եք ուզում, դուրս եկեք այս ժողովուրդ, ձեր իր խեքի մասին չեք մտածում, հարգելի արցախցիներ, Facebook-ով տուն մի պահանջեք, ես էլի եմ ասում, Նիկոլը եւ ձեր դավաճան Արայիկը ձեզ փախստական սարքեցին, եւ մաքսիմում Պուտինը կարա ձեզի մի հատ սիրուն կարմիր պասպորտա, բայց ոչ Պուտինը ձեզի Ռուսաստանում բիզնեսներ կտա, ոչ Ռուսաստանի անգամ գյուղերում մի հատ հոլուկ չի տա, ասեմ իմանաք, նստել եք տունը Facebook-ով եք պատերազմանում, այդ ձեր Facebook-ով այն ծայրունը, Արծրուն Հովանիսյանը դավաճան, Արայիկ Հարությունյանը դավաճան, Կոկորդիլոսի մրթով, որ իբր գնացել էր առաջնագից, նստելու կոֆեր խմում, դուք էլ սաղ էր, բրավո Արայիկ Հարությունյան, բրավո, տես մի ֆոտոշոպեր էիք անում թուրքին, թուրքը սաղիդ հակցրեց, ինչ տարակ, մերան գրելով դիզլայք արեք, Ղրերի Անուլիկինն էլ, հոգեկան հիվանդին էլ, Փաշողլուն էլ, Արայիկ Հարությունյանին էլ, ասենք ենքան քիչ են թասիբով մարդիկ, եթե դուք թասիբով լինեիք, հավատացեք, երեք շիզոֆրենիկը կառավարության դիմաց ասում է, երկտեղանոց կռավատ տամ զինվորներին քնեն, անասուն, քո այդ կնիկը, որ ըստ քեզ բարեհոգեբանական աջակցություններա ցույց տալիս տարբեր տեղեր, այդ բարեհոգեբանական աջակցություն ցույց տվող կնգատ համար, չգիտեմ որ մի բնում Հայաստանի տարածքում, հա, ցելոֆանը վրայից չէիր հանել, մատրաս էիր գցել կնգատ տակը, որ հենց այն մատրասը երևի որտեղ, որ պետք է կնիկդ բարոյահոգեբանական աջակցություն ցույց տար մարդկանց, այդ կնգատ ուղարկում ես մատրաս, այդ փնթին էիր, բայց իմ զինվորը պիտի քնի գետնի վրա, այստեղ է ժողովուրդ, որ ես ասում եմ, ուր է մեռել ձեր թասիբը, ես ոչ մեկիդ չեմ վիրավորում, այլ հարց եմ տալիս, ուր է կորել ձեր թասիբը, ձեր երեխեքի մասին էլ չեք մտածում, ձեր երեխեքը էս պահին ծառայություն են անցնում թուրքերի հետ, ու դուք այդքան վստահ եք, որ ես հողատու դավաճան Նիկոլը, ինչ որ ձեր երեխեքի գլուխը չի շարունակելու ուտել, իհարկե ուտելու է, վստահ բոլոր ցուցակները Նիկոլի ու իր կնգա կախարդ կնգա փեփրուշի Պուդելի ձեռքում կա,
անհետ կորածների եւ գերեվարվածների անունները։ Հա, ասում ազես, ասում աչի ասում։ Այդ ձև իրանք թքած ունեն սաղիթ վրա։ Ինչի եմ զարմանում, որովհետեւ Նիկոլը եկավ ասեց. Ժողովուրդ ջան, են իրա ճավճավ են բան ձենով, եմ որ ձենը լսում եմ, որ հաց ուտելուց սիրտս խառնում է, գնում հետ եմ տալիս։ Ես էս Նիկոլի ձայնը որ լսում եմ։ Գիտեք ինչ ասեց։ Հիշում եք։ Հենց եկավ ճպճվալով ասեց. Բանանը ձեր համար էժանացրել եմ։ Նիկոլը հենց այդ ժամանակ ամբողջ ազգին կապիկի տեղ դրեց իր կապի քալով։ Եվ հետո Նիկոլ, որ դու վաղը պաբեգեսանում Մոսկվա 4 թե 5 օրով։ Մի հատ հարց էլի, քեզ ով է հրավիրել, որ դու գնում ես պետական այցով, ա՞։ Քեզ ով է հրավիրել Մոսկվա, որ դու գնում ես, արա։ Ո՞վ է քեզ կանչել։ Քո ասած Վլադիմիր Վլադիմիրովիչնա կանչել։ Հարց. Ո՞վ է քեզ կանչել, ում ոտերն ես գնում պաչես։ Կարող է Ալիևնա գալիս այնտեղ փողերի փոխանակություն բան, դիպլոմատ միպլոմատով բերի տա հյուրանոցում։ Հա, ի դեպ, չմոռանաս կնգատել կտանես, որ հիմա էլ մի քիչ ռուսներին բարոյա հոգեբանական աջակցություն ցուցաբերի։ Անպայման կնգատ հետը տար։ Տար իր ամոթ ոնց որ լավ աստացում, բարոյա հոգեբանական աջակցություն ցույց տալը։ Տար թող մի քիչ ռուսներին բարոյա հոգեբանական աջակցություն ցուցաբերի։ Չէ որ դու թույլ ես տալիս, որ քո տիկինը բոլորին ով հասնի, աչ, ձախ, բարոյա հոգեբանական աջակցություն ցուցաբերի։ Այմար դու Դուել կնի կտել, հորը սարև, լուրջ եմ ասում։ Ձեր խելքը գնումը տալու համար, տալու բան լինի, ով ուզումա լինի, ինչ ուզեն կտակ։ Դուք եթեք, մենակ տալու բանը լինի։ Հա, ժողովուրդ, սուտ եմ ասում։ Միտեղ մի բան կա, որ ես 3 տարի գոռում եմ։ 3 տարի ես գոռում եմ։ Մի բան ես ստից ասել եմ։ Չեմ ասել, չէ, հուսով եմ, որ չեմ ասել։ Թիրախավորել են ինձ, մի աշխարհ վնասներ տվել էին։ Այն Երևանի են բոմշ տղամարդիկ, այն այն հոտած նասկիներով, քրտինքի տակ, sense թևերներ են, որ քրտինքի հոտը գալիս է, որ ասենք նմանների կանայք են, էլ իրանց բոմշ տղամարդկանց տանից դուրս անում ու վազում են ուրիշ տղամարդկանց տակը պարկում են։ Հենց այդ տղամարդիկ էին, ովքեր եկել էին իմ խմբագրության առաջ, յան ինձի վախացնում էին, էս էին անում չխոսած, արա, դուրս էի գալիս, ձեզի այ այ sense էի անում, հիշում եք, փալասներ։ Ու դուք էլ տղամարդ եք կոչվում, արա, մեռա ձեզի փչացնելով ու իմ դեմքով ալամաշխարի առաջ, որովհետև դուք կրտած թույլ եք, եթե ձեր կնանիքին, ձեր աղջիկներին դուք թույլ եք տալիս գիշերվա կես կլուբներում, փաբերում պարսիկների հետ հազար ու մի քակ են ուտում, ծերը թելուցել ձեր քաձերը, ձեր աղջիկները, ձեր կնանիքը տուն չեն գալիս։ Շրջապատի աղջիկ եմ, հյուրանոցներում հլը մեկ-մեկ ձեր կնանիքին ստուգեք, էլի ձեր կնանիքի հեռախոսը վերցրեք, հլը գնացեք հյուրանոցներ, հլը տեսեք հեջ Wi-Fi-ին չի կպնում, հլը մեկ փորձեք, էլի փորձեք, այն որ դու կրտած ворցի նման, յանը ворցեք, այն ձեր չեղածով մտնում եք, ինչ որի ուզում եք ինձ վախացնեք, քֆուրներ եք անում, արա ձեր այդ վրայի չեղածը կհանեմ, կմցնեմ ձեր թուլեկի բերանը։ Չհասկացաք, որ այս աղջիկը 3 տարի գոռացել է, չի վախեցել ոչ մեկից, չի վախեցել։ Գիտեք ինչու չեմ վախեցել, որովհետև դուք թուլա եք եղել իմ առաջ, թուլա, ձեր վրա ասենք փողոցում տեսեմ, կթքեմ կանցնեմ, այդքան փիսիկ եք դուք, փիսիկ, ձեր վրա այս տղամարդու հոտ չի գալիս, դուք մենակ մտեք Facebook-ում քֆուր անեք, իսկ ես փաթաթած ունեմ ձեր քֆուրները, դուք ինչքան ինձ քրվում եք, ես ձեր Նիկոլին եմ քրվում։ Հա, ի դեպ, ես ձեզ ասեմ, ժողովուրդ ջան, որ ես երեք ստատուս էի գրել, որ էլի ըստ շրջանառվող լուրերի, ըստ շրջանառվող լուրերի, ամբողջ քպականները, մոր քֆուր են կերել, որ իրանք պիտի մանդատից մանդատը չպիտի դնեն։ Արա հիմա ես էլ ձեզի բոլորիդ ասում եմ,
Ես ձեր տիրումները, ձեր տիրումները, եթե դուք մանդատը չդնեք, հավատացեք կդնեք, կդնեք, շատ խելոք եք, կդնեք, ձեզի հաշված օրեր ամնացել, բայց մտացեք, թե ոնց եք փախե փախ լինելու, ոնց եք փախե փախ լինելու, մեկը այս աղջիկը, ձեզի փողոցում տեսավ, ավտոս կկանգնացնեմ, կիշտեմ կտքեմ ձեր վրա կանցնեմ, մի հատ ասեմ գլխներիդ կխփեմ, կգոռամ դավաճան, ես ձեզ օր ու արև չեմ տալու, հավատացեք, ոնց չեմ տվել 3 տարի, 3 տարի ես ձեր վրա մենակ թքել եմ, թքել եմ ու հատքելու եմ մինչև կյանքիս վերջ, հավատացեք, որովհետև այս աղջիկը հայրենիքը սիրող է, այս աղջիկը հարգում է իր ժողովրդին, չնայած ժողովրդին, որ դրեցին, զոմբիացրեցին, ինչ արեցին. Հա, իդեպ, Լֆիկը ինչ որ հերքումներ է, հա, տալի, բա, Լֆիկ ձյաձյա, հիմա լարի մի հատ բան ասա, էլի, այդ ֆեյքեր, մեկեր պատահական չեն, էլի, որ ցիպը դուք ֆեյքեր չեք ղեկավարում. Դե հիմա դու այն տղեն ես, Լֆիկ ձյաձյա, ինչ իշխանություն գա, ափալ-թափալ, դու ոչ թասի բուն ես, ոչ մի բան չունես. Որ իշխանությունն էլ գա, դու քո բիզնեսի համար նախ պարկող ես այդ իշխանության սաղ մեծից փոքրի տակ։ Ու հիմա ես եմ քեզ ասում, ինչի համար եմ ասում, ընդեղ կա Լֆիկը, ընդեղ կա Սասի Արտակը, Սասի Արտակ, լսի, ես դու հետ բիզնեսմեն հարուստ տղա ես, բան ես, ես դու ասելիք չունես ես ձեր Նիկոլին, Լֆիկ Սամո, դուք ասելիք չունեք, բա եկա Արցախը հանես նվեր տվեց, ձեր սրտի վարչապետը, նա չի կարային վարչապետը լինի, Արցախը հանես նվեր տվեց բանին, այդ ինչա, Ալիևին, նվեր, դե հետո ինչքան չամադանով միլիարդներ են վերցրել, էդի չգիտենք, ոնց կարելի լինի, բա Սասի Արտակ, Լֆիկ Սամո, ես դուք հայ չեք, թե թուրքի փողերից դուք էլ եք սնվող, ժողովուրդ, այն ֆեյքերը, որոնք էլի եմ ասում, ըստ շրջանառվող լուրերի, համ Լֆիկ Սամոնա հետևը կանգնած, դե փողեր են տալի, համ Սասի Արտակնա հետևը կանգնած, համ Ալիոնան այն թուլ են, այն 5000 դրամով հանգստացող Ալիոնան, որ ոստիկանության ուղարկել էր ին վրա, որ ակտ գրեին 5000 դրամ, ոտ այ դրանց, չնայած այն Ալիոնային, սես գցեք ոտքերների տակ վեշնի գնացեք, եկեք վրեն թքեք, այնի մեկ աննամուս մեռնումա, եկեք անենց անենք, Սասի Արտակին էլ, Լֆիկ Սամոյին էլ, անենց անենք բանկրոտի գնան, թող իրանց խանութի ապրանքները փեչանան, իրանց խանութներում, ոչ մեկս իրանց խանութներից չօգտվենք, չնայած ես ասեմ, միշտ օգտվել եմ Արտակի խանութից, Լֆիկի խանութը կյանքում չեմ մտել, որովհետև այնտեղ պապուս թվի ապրանքներն է հին, որ սենց նոր ժամկետները դնում են ու սխցնում են ժողովրդի վրա, ես ինձ հարգել գիտեմ, ես երբեք Լֆիկի խանութը չեմ մտել, բայց այսուհետ եկենք մենք մեր թասիբը, մեր ձեռքը հավաքենք, իրականում մենք մեր գնանք, մենք մեր առևտուրը անենք այն փոքր խանութ ունեցող մարդկանցից, ովքեր որ օրվա հացի փողով իրենք ապրում են, ոչ թե այս մի դավաճաններին տանենք, հարստացնենք, ովքեր 3 տարի ֆեյքերին, որը հավատացեք, բոլորը պատժվելու են, փողեր են տվել, որ մեզ էլ հետ, էլ մեր, էլ խաղացել են մեր անվան հետ, էլ սարքել են մեզի անբարոյական, էս են, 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 եկեք մենք անբարոյական սարքենք, Լֆիկ Սամոյին ու Սասի Արտակին, դե թող իմանա ժողովրդի ուժը որն է, պրոստը ես անկեղծ եմ ասում, ժողովուրդ, քանի որ ձեր ես հանգիստ վիճակը տեստում եմ, արդեն իմ պայքարն էլ ամարում, հասկանում եք, իմ պայքարն էլ ամարում, ես կորցնելու ոչ մի բան չունեմ, իմ տան մեջ նստած եմ, ես կայացած մարդ եմ, իմ ասկվի և սիոմինյա ես ոչ մի բանի կարիք չեմ ազգում, ես ինչ անում եմ ձեր համար եմ անում, ես էլի եմ ասում, ես թքած ունեմ պաշտոնի վրա, ասել եմ Հայաստանում այդ քաղաքականությունը ինձ համար, դա պոռնկություն է, ես երբեք չեմ մտնի դրա մեջ, բայց ես ուզում եմ, որ դուք լավ ապրեք, պարզապես ես ուզում եմ, որ դուք լավ ապրեք, ես նորից կոչ եմ անում, որ եկեք, չոգտվենք, գցենք կացուտակ,
լվիկի խանութներ, այլ ոչ թե գնանք ջարդենք, փշրենք, էս անենք, այն անենք, այլ մեզ այնքան հարգենք, թողենք, թող սատկեն, թող ապրանքները թե քիչ են փչացած ծախում մեր ժողովրդի վրա, թողենք, թող փչանան, ոչ մտնենք լվիկի խանութը, ոչ էլ սասի արտակի, այն որ ասում է սասի արտակ, արդեն ամեն ինչ դրանով ասված է, արտակ ձյաձյա, հիմա ես քեզ ասեմ, կոնկրետ ընգնելու եմ հետևիցդ, լվի, կոնկրետ ընգնելու եմ հետևիցդ, խանութները ձեր մտնելու եմ մենակ նրա համար, ոչ թե առևտուր անեմ, ես թասի բուն եմ, մտնելու եմ ստուգեմ ձեր այդ թուրքական ապրանքները, փչացածները, ու մասսայական փչացնելու եմ ձեզի, վաղվանից դուք բռնվեք, ասում եմ, սասի արտակ, քո հետևիցել եմ ընգնելու, լվի քսամո քո հետևիցել եմ ընգնելու, բռնվեք ու հանկարծ, այս անունները որ տալիս եմ, որևիցե մեկը չփորձվի ինձ զանգի միջնորդություն, ասես որպես միջնորդ կա կետը, գա մեջտեղ, վայ Արիանա ջան, բան չասես, ով զանգես դրան էլ եմ փչացնելու, այսպես մտնելու եմ լայվ, ժողովրդի սաղին ասեմ, ով այն զանգել իրանց համար խնդրվում, որ հանկարծ չկպնեմ, բայց հիշեք, 3 տարի մեզ հայոյել եք, բոլորն են ասում, շրջանառվում այդ լուրերը, որ ֆեյքերին դուք եք ֆինանսավորել, դուք եք ֆինանսավորել, տես էլ ձեր մաման կլացացնեմ, ես դա ձեզ խոսք եմ տալիս, բռնվեք, տեսեք ես ձեր մաման ոնց եմ լացացնելու, որովհետև ձեր նմանները, եթե դուք տղա լինեիք, ինքնասիրություն ունենայիք, բիզնեսմեն մեծահարուստներ, մի անգամ դուք էլ կասեիր, Նիկոլ, ես ինչ արեցիր, այս հողերը խիտը վեցիր, չնայած ում մասին եմ խոսում, թո դուք պտի տղալնեք, թասի պտի ունենակ, փողի ծերը տենում եք, 1000 հոգու տակ պարկում եք, որով պարկում եք, որովհետև անգամ դոմբ էլ չգիտեք, այդ էլ ենք լսել, չասենք աղջիկները ինչ են անում ձեզ, так что հիշեք, բերանս բացել չտակ, դա գալիս է նրանից, ես ես տեսակ եմ խոսում, որ 3 տարի մեր հոգեկանը խանգարեցիք ձեր այդ ֆեյքերի շնորհիվ, մեքենաս վնաս տվեցիք, եթե դե դուք լավ տղա էիք, ճիշտ տղա էիք, դելը մեկդ 100 անգամ քանի 1000 դոլարների մեքենաս վնաս տվեցին, մեկդ զանգեց ասեց Արիանա ջան, ինչով օգտակար լինեմ, մեկդ զանգեցիք, իհարկե ոչ, սասի արտակ, լվիկ սամո ու լիքը մարդիկ, իսկ հիմա ժամանակնա, որ ձեր մաման լացացնեմ, ու ես լացացնելու եմ, որովհետև ես ձեզ գժվացնելու եմ, հիշեք, ընես չի, որ հիմա պիտի զանգեք, վայ, ացը գնացեք Արիանայի տուն, ոստիկանություն տարեք, ես արեք, բաժալստա, բարով գաք, ապրում եմ Թումանյան փողոցում, օպերային կպած, բարով գաք, եկեք տանս դռները բացած ձեր առաջ, եկեք, ես այդքան հիմար չեմ տանս մեջ ինչ-որ բան պահեմ, ես անեմ, դուք էլ գաք տուն ու տեղս, քան դուք հարապանեք, ինչ-որ մի բան անեք տանեք, որ մեկ եկավ, որ մի կառույցն եկավ, կնգնեմ ձեր հետևից, եթե բերանս փակում եմ, ձեր մասին չեմ խոսում, հելը դեռ չեմ խոսում, մտածում եմ մարդ եք էլի, կարող ա խելքի գաք, ուշքի գաք, դավաճանների համար պատ չկազմեք, պրոստը դավաճանների համար պատ չկազմեք, իսկ դուք մոռացել եք, որ Նիկոլիկը, այդ Նիկոլչիկը, այդ դավաճան հողատու Նիկոլչիկը, որ Սերժ Սարգսյանին ձեռ էր առնում, ասում էր, վայ ժողովուրդ, տեսեք, պաշտպանվում է, արա այ Նիկոլիկ, հլը դու տես հազարավոր միլիցեք ես բերել, կանգնացրել, պաշտպանվում ես, այ ղժամ ես քո վրա, ղժամ, պրոստը ղժամ ես ձեր վրա, ու որը ես 3 տարի խժում եմ ու ամենավերջի բարերը ձեր հասցեին ասում եմ, ու չեմ վախեցել որևից է ոչ մի անգամ, ու ժողովուրջան դուք էլ մի նեղացեք, որ ես այս լեքսիկոնով եմ խոսում, այս իշխանության հետ պետք ա խոսել այս լեքսիկոնով, որը ես շատ հաճույքով, շատ մեծ հաճույքով ես խոսում եմ, ճիշտ ա, մի քիչ հայերենիս մեջ բուխտիտ եմ անում, ավել պակաս կներեք, այսքան էլ որ խոսում եմ, էլի իշ նորիվ Նիկոլի եղավ, կյանքում էինք լայվ արել սրան նրան քրվել, 3 տարի այս անասունը ոնց եկել այ իշխանության, ես պետական դավաճանը,
Իրա, նու իրա դեպուտանկեքին մեռան քրվելով, բայց այդքան թասիպ չունեն։ Հողերը տվեցին, հլ էլի կարճած են։ Լավ են անում, որովհետև արդեն մենք թասիպ չունենք։ Սրանց նմաններին պոլիպեդով պտի լարենք, պոլիպեդով, որը ես շատ շուտով պոլիպեդը վերցնելու եմ ու հատ-հատ մցնեմ սաղի քամակը, հատ-հատ։ Ոբշեմ, ժողովուրդ ջան, լավ մնացեք, ես նորից ու նորից եմ ասում, կոչս իմ որդեկորույս ծնողներին, մի հավատացեք, պարզապես ստուգեք, որ դու գնում եք կառավարության առաջ, թե ձեր հետ, ձեր միջի մարդկանց մեջ կան մարդիկ ըստ շրջանառվող լուրերի, որոնք այդ կնանիք են, տղամարդիկ են, ինչ անբարոյական, ինչ լրբի թուլեք են, հա, որ եկել կանգնել են ձեր կողքը, ովքեր ասում են, վայ, եկեք Նիկոլին բան չասենք, որ մեր երեխեքին վերադարձնի մեզ ինչ անի, ասեմ, որ դա սուտ է, բացարձակ սուտ է, դրանք ուղարկված Նիկոլի ջուջուլ ուտողներն են, որոնք անգամ չեն հարգում ձեր երեխաներին, համենայն դեպս մեկը, ինչ-որ ոմը վարչապետիկ, էլի հողատու, ինձ ասեր, երեխուտ համար կարողը երկու տեղանոց կռավատ տանեմ, ես այդ նույն պահին կտքեի իրա դեմքին, այն ինչը, որ դուք չարեցիք, ես քանը շնորակալ եմ Ռիպսիմե ջան, իդեպ ասեմ Ռիպսիմե Նահապետյան, այն կինն է եղել, որը երկու անգամ, որը ասենք ես երբևիցե գովազդվելու կարիք չեմ ունեցել, բազմաթիվ այս պային արցախցիների եմ ամեն ինչով օգնել, եւ թե սնունդով իմ ընկերների հետ միասին, եւ թե հագուստով, Ռիպսիմե Նահապետյանը այն անծանոթ յուրահատուկ կինն էր, որը վստահեց մեզ երկու անգամ մեծ գումար տալով, որը նորից օգնել ենք արցախցիներին, շնորհակալ եմ Ռիպսիմե ջան, շնորհակալ եմ, թող ձեր նման ճիշտ մարդիկ մեր երկրում շատ լինեն, ինչ ասեմ, ցավները տանեմ, ոբշեմ, ես գնացի, էներգիաս լավացա, որ օրը, որ ես Նիկոլին քաֆրտում եմ, այդ օրը ես լավ օր եմ ունենում, հա, վեսով օր եմ ունենում, հիմա գնամ մի բաժակ կոֆե խմեմ ու մտածեմ, կիրակի երեկոյա, ինչ կարելի է անել, լավ մնացեք,